Կենտրոն հեռուստաընկերությունը նոր գործակցություն է սկսում Բելառուսում համապետական սփռում ունեցող 3 ազգային հեռուստաալիքներից մեկի հետ։ STV-ն եւ Կենտրոնը համագործակցության հուշագիր են ստորագրել։ С почином, друзья. Спасибо. Ամրապնդել օբյեկտիվ լրագրության դիրքերը երկու երկրներում եւ բացել մասնագիտական փոխանակման նոր հնարավորություններ։ Հեռուստադիտողը երկու հեռուստաալիքների գործակցության պտուղները տեսել է մեծ հաղթանակին նվիրված նախագծում։ STV-ն մուլտիմեդիա Կենտրոն TV-ին նյութեր է տրամադրել լեգենդար Բրեստի ամրոցի մասին։ Մի իրավիճակում, երբ աշխարհն ընդգրկված է իրական տեղեկատվական պատերազմի մեջ, ավելի քան երբևէ կարևոր է միավորել ուժերը մեդիա դաշտում։ Мы очень рады этому сотрудничеству. Շատ ուրախ ենք այս համագործակցության համար եւ իհարկե այն կզարգացնենք ու կշարունակենք։ Ես վստահեցրել եմ մեր հայ եղբայրներին, որ նրանք կարող են լիովին հույս դնել մեզ վրա, լուսաբանելու իրադարձությունները եւ այս կամ այն աշխարհաքաղաքական օրակարգը։ Մինչեւ այս պայմանագիրը ստորագրելը մենք աշխատել ենք Կենտրոն հեռուստաընկերության հետ հայրենական մեծ պատերազմի 80-ամյակին նվիրված հաղթանակի ժամանակը հաղորդման շրջանակում ու միմյանց տեսանյութեր ենք փոխանցել։ Սա եւ մասնագիտական է, եւ փորձի փոխանակում է, եւ համատեղ նոր նախագծերի կազմակերպում։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվելու ապատեղեկատվությանը հակազդելուն, ինչը հատկապես արդիական է ժամանակակից մեդիա իրողություններում։ Особенно сейчас, когда в современном мире Երբ ժամանակակից աշխարհում պատերազմներ են մղվում ոչ թե զենքով, այլ տեղեկատվության միջոցով, տարբեր երկրներում գործող լրատվամիջոցների այսպիսի փոխգործակցությունն իսկապես շատ կարևոր է։ Փափուկ ուժը շատ արդյունավետ է, երբ այն օգտագործում են մտածված և ճիշտ գաղափարախոսությամբ։ Վստահ եմ, որ մեր համագործակցությունը հենց այսպիսին կլինի, որովհետև մենք ունենք շատ նպատակներ, ծրագրեր ու գաղափարներ, որոնք կարող ենք կյանքի կոչել շատ արդյունավետ։ STV-ի այցեքարտերից մեկը լրատվական թողարկումներն են, որտեղ այսուհետև կարող են հեռարձակվել նաև Կենտրոն հեռուստաընկերության տրամադրած նյութերը Հայաստանի կարևոր իրադարձությունների մասին։ Բելառուսական հեռուստաընկերությունը մեծ ուշադրություն է դարձնում նաև ինտերնետ հեռարձակմանը։ Հարյուր հազարավոր մարդիկ նորությունները դիտում և կարդում են STV-ի կայքում, լրատվական հոսքերում և սոցիալական ցանցերում։ STV-ի տրամադրած որակյալ հեռուստակոնտենտը արբանյակների միջոցով Կենտրոն հեռուստաընկերությունը կհեռարձակի Ասիայից մինչև Ամերիկա, Եվրոպայից Աֆրիկա ու Ռուսաստան։ Հեռուստաալիքների գործակցությունը Հայաստանի և Բելառուսի հեռուստադիտողներին հնարավորություն կընձեռի ստանալ ավելի որակյալ, օբյեկտիվ և բազմակողմանի բովանդակություն։ Հայ և բելառուս գործընկերները վստահ են, որ սադրանքներով ու ապատեղեկատվությամբ հեղեղված տեղեկատվական տարածքում այսպիսի գործակցությունն ունի ռազմավարական նշանակություն։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։